Արգելի գործընկերներ, բարև ձեզ, արգելի պարոն նախարար, թանկագին բարեկամ, ուրախ եմ ողջունել ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանում։ Այս այցը, արգելի գործընկերներ, նշանավորվեց ֆրանսիացի գործընկերոջս հետ մատադրությունների մասին հռչակագրի ստորագրմամբ, որը նախատեսում է ավելի սերտ համագործակցություն մեր երկու գերատեսչությունների միջև, ներառյալ քաղաքական երկխոսության խորացում, պարբերական խորհրդակցությունների անցկացում, արտերկրում գործող մեր դիվանագիտական ներկայացուցչությունների միջև փոխգործակցության ավելացում, համագործակցության եվրոպական և այլ գլոբալ միջազգային հարթակներում։ Եվ նաև ուզում եմ ասել, որ շատ կարևորում ենք այն հանգամանքը, որ նախարարի այցը տեղի ունենում նաև հենց երևանյան երկխոսության օրերին եւ այդ ֆորումի շրջանակներում մի ուղղություն, որտեղ մեր գերատեսչությունների միջև համագործակցությունը արդեն իսկ կայացել է եւ հետագա այդ խորացումը այդ համագործակցությունների կարող է նոր գաղափարների կյանքի կոչման գրավական դառնալ։ Ուզում եմ իհարկե անդրադառնալ այն թեմաներին, որոնք այսօր առիթ ենք ունեցել քննարկելու։ Իհարկե առաջին հերթին քննարկել ենք Հայաստան-Ֆրանսիա հագեցած երկկողմ օրակարգը եւ մեր համատեղ ձևավորած խճանկարը մեր հարաբերությունները որպես ռազմավարական գնահատելու հիմք է տալիս, կարող եմ ասել, միաժամանակ գետնի վրա մեր գործընկերությունը տալիս է շատ կոնկրետ արդյունքներ, ինչպիսին է օրինակ վեդի նորակառույց ջրամբարը, սա իհարկե միակ ծրագիրը չէ, որը Ֆրանսիան նպաստում է Հայաստանի Հանրապետության դիմակայության ամրապնդմանը եւ նաեւ տնտեսական զարգացմանը մենք համագործակցում ենք այնպիսի ոլորտներում, որոնք մի քանի տարի առաջ նույնիսկ չէին էլ կարող քննարկվել եւ այստեղ ուզում եմ իհարկե արժանին մատուցել մեր երկու առաջնորդներին, վարչապետ Փաշինյանին եւ նախագահ Մակրոնին, ում միջև ձևավորված գործընկերության շնորհիվ է նաեւ որ մեր կարող ենք այսպես մեծ հսկայական քայլերով առաջ մղել Հայաստան-Ֆրանսիա բարեկամությունը, որը ունի իհարկե իր հիմքերը, որը խարսխվում է նաև պատմական համակրանքի եւ ժողովուրդների միջև բարեկամության եւ սիրո վրա։ Նաև իթիվս ոլորտների, որոնք այսօր քննարկել ենք, մտնում են նաև եւ կարող ենք նշել ենթակառուցվածքները։ Մենք ուրախ ենք տեսնել, որ ֆրանսիական հետաքրքրությունը Հայաստանում ենթակառուցվածքների զարգացման գործում, կառուցման գործում աճում է եւ ելի հուսով եմ առաջիկայում շատ շոշափելի եւ կոնկրետ նորություններ կունենանք, ապակենտրոնացված համագործակցության զարգացումը իր հերթին միտված է նպաստել Հայաստանի համար ռազմավարական նշանակություն շրջանների զարգացմանը եւ դրանց դիմակայունության ավելացմանը եւ այս համատեքստում կարեւորել ենք ապակենտրոնացված համագործակցության 5-րդ համաժողովի անցկացումը, այստեղ էլ առաջիկայում պետք է որ լավ նորություններ ունենանք շատ կոնկրետ։ Հարգելի ներկաներ, նախարար Բարոյի հետ այսօր անդրադարձ ենք կատարել տարբեր հարթակներում, տարբեր ձևաչափերով մեր երկու երկրների միջև փոխգործակցության հնարավորություններին։ Իհարկե առաջնային նշանակություն ունի այս համատեքստում Հայաստանի հետ Եվրոպական միության հետ գործընկերության խորացման ուղղությամբ մեր համագործակցությունը։ Ես շնորհակալություն եմ հայտնել նախարարին եւ ֆրանսիական կողմին այս ողջ գործընթացում եւ այս համատեքստում ֆրանսիական կողմից շարունակաբար Հայաստանին ցուցաբերվող աջակցության եւ Հայաստանի ուրեմն ցանկությունների խրախուսման գործում այստեղ էլի պետք է բացի ընդհանուր պնդումից շատ կոնկրետ բանի անդրադառնամ, օրինակ վիզաների ազատականացումը, որի շուրջ Հայաստանում մեծ ակնկալիքներ կան, իհարկե ընդհանում է այս խոսակցությունը Եվրոպական միության հետ մեր ֆրանսիացի գործընկերների շատ գործուն աջակցությամբ եւ խրախուսմամբ։ Կառանձնացնեի նաև եվրոպական քաղաքական համայնքի ձևաչափը, հիշում եք օրեր առաջ այդպիսի մի հանդիպում եղավ այս ձևաչափով, գագաթնաժողով եղավ Տիրանայում եւ այժմ հայտարարվեց, որ հաջորդ այդպիսի հավաքը լինելու է հաջորդ գարնանային այդպիսի հավաքը լինելու է Երևանում, մենք շահագրգռված ենք այս հարթակով, մենք առաջին իսկ օրվանից մեր ակտիվ մասնակցությունն ենք ունեցել, մեզ համար շատ արդյունավետ է այդ հարթակը եւ հիմա նաեւ էլի Ֆրանսիայի եւ մյուս գործընկերների աջակցությամբ մենք արդեն կունենանք հաջորդ գարնանային այդպիսի հավաքը, հաջորդ գարնանային
այս ձևաչափով գագաթաժողովը Երևանում, Հայաստանում մեզ համար մեծ պատիվ կլինի հյուրընկալել մեր գործընկերների։ Մենք կարևորություն ենք հաղորդում նաև ֆրանկոֆոնիայի շրջանակներում մեր համագործակցությանը, Հայաստանը այստեղ եւս իր անելիքներ ունի, ունեցանք գագաթաժողով մի քանի տարի առաջ, այժմ խաղերը երիտասարդության ներգրավումը նաև ֆրանկոֆոնիայի շրջանակներում, ընդհանրապես ուզում եմ ասել, որ մենք շատ ուրախ ենք տեսնել, ես անձնապես շատ ուրախ եմ տեսնել, որ Հայաստանում այսօր ավելի շատ երիտասարդներ են ուզում խոսել գեղեցկագույն ֆրանսերեն լեզվով, եւ սա իհարկե շատ ողջունելի է։ Պարոն նախարար, կարևոր է նաև նշել, որ մենք բարձր ենք գնահատում, ինչպես եւ նախկինում Ֆրանսիայի դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության պաշտպանության հարցում, սահմանների անխախտելիության պաշտպանության հարցում, սա իհարկե տարածաշրջանում կանխատեսելի անվտանգ մթնոլորտի եւ խաղաղության կառուցման կարևոր գրավական է։ Արդյոք ուզում եմ օգտվել եւ ասել հարգելի ներկաներ, որ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է խաղաղության օրակարգին, մենք այժմ Ադրբեջանի հետ ունենք համաձայնեցված խաղաղության պայմանագրի տեքստ եւ ինչպես նախկինում այսօր եւս մենք պատրաստ ենք օր առաջ սկսել խորհրդակցություններ այդ պայմանագրի ստորագրման տեղը, ժամանակը Ադրբեջանի հետ քննարկելու եւ որոշելու համար, ընդհանրապես մեր շուրջ խաղաղ եւ անվտանգ միջավայր ձևավորելը մեր տարածաշրջանը նկատեմ անմիջական հարաբերությունը Հայաստանի արտաքին քաղաքական գերակայություններից է, առաջնահերթություններից է, մենք նաև տեղյակ եք հարաբերությունների կարգավորման շուրջ խոսակցություն ունենք Թուրքիայի հետ եւ տրամադրված ենք ամբողջապես նոր խաղաղ անվտանգ տարածաշրջան կառուցելուն, համենայն դեպս մենք Հայաստանի Հանրապետությունը մեր կողմից այդ ուղղությամբ բոլոր քայլերը անում ենք եւ պատրաստ ենք շարունակել։ Նաեւ եթե մի փոքր լայնացնենք մեր քննարկումը Հարավային Կովկասից, ապա կարծում եմ քարտեզին ուղղված առաջին իսկ հայացքը կարող է մեզ թույլ տալ պնդելու, որ Հարավային Կովկասը առանցքային դեր կարող է ունենալ նաեւ Եվրոպա, Կենտրոնական Ասիա ճանապարհները կամ Եվրոպայում Կենտրոնական Ասիան իրար կապելու, իրար ավելի մոտ դարձնելու գործում, այստեղ եւս Հայաստանի Հանրապետության ամբողջական պատրաստակամությունը ունենք եւ մենք ինքներս նույնիսկ մեր ծրագիր ունենք խաղաղության խաչմերուկը, որը ենթադրում է տարածաշրջանում տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման, իսկապես մեր եւ Հայաստանի եւ ֆրանսիական կողմի քննարկելիք հարցերը շատ են, այստեղ իր շատ կարևոր դեր ունի խորհրդարանական համագործակցությունը, ես տեսնում եմ մեր վաղեմի եւ երկարամյա բարեկամներին նստած այս շարքերում Ֆրանսիայի ազգային ժողովից եւ չեմ կարող ձեզ ծանրաբեռնել բոլոր հարցերով եւ բոլոր ոլորտներով, սա ընդհանրապես շատ համառոտ նկարագրություններ, ինչը մենք արդեն ենք ունեցել շոշափելու այսօր։ Շնորհակալ եմ շատ այցի համար եւ սիրով խոսքը փոխանցում եմ ձեզ։